մինչ Ռոբերտ Քոչյանի գործը վերակը մինչ որոշումները Ռոբերտ Քոչյանի գործը բավարարել է դատախազության կողմին Քոչյանը եւ ինչ է հայտարարել Դե վերջո բան դա մեր բողոքների բավարարում էր հետեւաբար բավարարում էր Եթե առանց ձեզ լսելու գնային խորհրդակցական սենյակարան ձեր կողմից Շատ լավ կանեի ես որոշում կայացնեին այսինքն ոչ հոգու պաշտպանական կողմը արչադացեն շահերը Ուրեմն ամբողջ հանրության առաջ բոլորիդ արչեվ տեղի ունեցավ այդ գործընթացը Երբևէ առաջարկում եմ ձեզ պատասխանատու կերպով պաշտոնապես կտեսնեք որ որևէ դատախազ որևէ քննության ընթացքում նմանատիպ վարկագծի կեսը նույնիսկ ցուցաբերի գալիս եմ ձեր հարցինը նույնիսկ այդ վարկագծի կեսը կդրսևորի թող նույն կերպ դիտարկեն մեր կողմից իրավունքի չարաշահում եւ մեզ չլսեն